Աշնա, չէ, Կարեն։ Էս չիպերը հաստատ չեն աշխատում։ Իմ աղջիկը առանց ինձ ասելու նույնիսկ խանութ չի գնում, ուր մնաց Կիպրոս գնա։ Լավ էլի, պարոն գնդապետ, հաստատ աշխատում են։ Ստե մի բան են չի։ Յա, երեխեք ջան, էս ինչ աննկատ մտաք տուն։ Այդ աննկատ բաներ անելը քեզնից ենք սովորել, պապ ջան։ Դու լուրջ մտածում էիր, որ մենք չենք գտնելու այդ սարքերը։ Եվ հետո, պապ ջան, ըստ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի յուրաքանչյուր մարդ իրավունք ունի ազատ տեղաշարժվելու։ Ախր երեխեք ջան, ես ձեր մասին եմ անհանգստանում։ Ամեն վայրկյան ուզում եմ իմանամ, թե դուք որտեղ եք։ Ուզում ես իմանաս որտեղ ենք, զանգի։ Բա ես էլ էի էդ ուզում անեի։ Մեկ էլ Կարենը եկավ, թե բա Բրյուսելից նոր թանկանոց չիպեր ենք ստացել, արի փորձարկենք։ Ես էլ համաձայնեցի։ Ինչի՞ց դրդեցիր այդ սխալ քայլին։ Իմիջիայլոց, երեխեք ջան, բա չիպերն ուր ա։ Կորցրել ենք։ Կարեն, ուր։ Գնամ չիպերը գտնեմ, պարոն գնդապետ, հո վրես չի մնալու, ես էդ ինչի տեր եմ։ Երևի հենց Կիպրոսից է կսկսեմ։ Քեզ բարի թռիչք, Կարեն ջան։ Պլավկի կվերցնես անպայման։ Ձեզ ինչ բերեմ։ Ինձ ոչ մի բան մի բեր, ուղղակի եթե կարաս մի թքի բերես։ Կներեք։ Ասացի մի թքի բերես, չէ՞։ Կոլոնա ա լինելու ու ահավոր կինո։